Ալի ինչ ուզում ես արա։ Մենք Սուրբ Ծննդյան մեր հրաշք երեկոն ենք անցկացնում։ Սրանի ժամանակներ առաջ մի հատ որոշում ունեի, որը հիմա ի կատարեմ ածելուն։ Ուրեմն ասել էի, որ ամանորի նվերները մենք ստանալու ենք Սուրբ Ծննդյան ժամանակ։ Սուրբ Ծննդյան օրն ենք ստանալու, հիմա որոշել եմ իմ նվերները փոխանցել իմ ընտանիքին։ Ինչի՞ սենց սպանով եմ էլի անում։ Ուրեմն գնում ենք տոնածարի մոտ։ Ես կհանեմ։ Վա՜ւ։ Այդ, չ, այդ բանը վերջում, մի թափ։ Հա, մեջն է։ Հա, հիմա գնացեք ամեն մեկը ձերը վերցրեք, էլի։ Չբացես։ Էլիզին նա եւ մաման էլ իրանը կվերցնի, մամային է մի էջան, մի բացի, անի, պակի, ոչ մեկ չբացի, առաջին անին է կարդում, դա է կարդա։ Իմ կյանքի ուղևորություն դեպի Եվրոպա, Մադրիդի մարգարտաշտում, նայում ենք Ռեալի խաղը, Իտալիայում հանդիպում Հերիկ Մխիթարյանի հետ։ Երկումը չեն նկարի անի։ Ես մեկ հաջորդը Ստելիկն է։ Բարձր կա։ Իմ սիրտը նվեր քարտ շոպինգի համար հավես երեկո Վիկայի հանուկի հետ։ Կոհես։ Tu ești cu mine. Inspirte că ești navidul meu. Ivan, tasne, ink. Shadura. Inspirte o revoluție de pe New York. Martin, e $2000 shopping-i gubar. Ասեմ, որ նաև մամայիս մի հատ թույն նվեր կա, Վանուշա Կերպիկը նայիս։ Ապրեշատ, պապի ջան։ Պապուլի նվեր։ Ոնց են բացում։ Պապրն ես բացում։ Ձեր։ Ստակինք։ Այո։ Այո։ Վախ։ Այսա պապան նորմալ բան կա։ Հանի ջան։ Սարքի մի բան ուտենք էլ նա։ Ուրեմն ես ու Լիլան որ բանում էինք, Քերենստանն էինք Ֆրանսիայում, այո։ Հենց էս։ Այո, մենք ստանից ենք տեսել։ Շատ եմ ուզել, որ ունենանք տունը Սարքի, ապրենք։ Oh my god, what?